որ ավելի շատ ինքը ներդրում ունի, քան թե ես կամ մեզանից որևէ մեկը։ Հետևաբար քրկին անգամ մեր որդիական շնորհակալությունը սիրելի սրբազանին, ում խրատներով, հորդորներով ու խորհուրդներով պիտի փորձենք շարունակել իր ստեղծած գործունեությունը հասնելու խաղաղ ու բարի նավահանգիստ։ Սիրելիներ, այսօր հայ եկեղեցին տոնակատարում է թարգմանչած տոնը։ Հետևաբար մեզ համար կրկնակի ուրախություն է, կրկնակի տոնակատարություն է։ Մասնավորաբար ինձ համար որպես օշականցի եռակի ուրախություն է։ Հետևաբար այս ուրախությունը հասկանալի է, որ պիտի արգելի լիարժեք արտահայտվելու։ Հետևաբար չճանաչելով նաև բոլորին, դեռ չճանաչելով հականե համբանե անուններ չտալու համար, կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, բարերարներին, շինարարներին, ներկաներին, որ ձեր ժամանակից տրամադրեցիք մեզ հետ միասին, ինչպես սրբազանը սկիզբը ասաց, աղոթակից եղած, որովհետև եկեղեցին միայն քարեղեն կառույցը չէ, եկեղեցին մենք ենք, ժողովուրդը, որ հավաքվում ենք այստեղ և աղոթում ենք։ Կա քարեղեն տաճար և կա մարմնեղեն, այսինքն ժողովրդի բազմությունը։ Երրորդ եկեղեցիներ կա, որ երկնքում է, որ կոչվում է հաղթանակած եկեղեցի։ Այն բոլոր արդարների հոգիները, ովքեր ինչպես առաքյալը պիտի ասել, բարի պատերազմը պատերազմեցին, ընթացքը կատարեցին և իրենց հավատքը պահեցին և եղան երկնքում հաղթանակած եկեղեցի։ Այսօր ուրեմն բոլորը միասին ուրախության մեջ են, երկնքում հաղթանակած եկեղեցին, երկրի վրա մենք, որ վերջապես 7 տարի շարունակ աշխատանքներից հետո շնորհիվ նվիրյալ մարդկանց ջանքերի այս եկեղեցին այսօր կատարելապես իր դռները բացեց վավերական ձևով որպես գործող և օծված եկեղեցի։ Բայց որպես գյուղի ժողովուրդ պիտի լավ իմանաք, որ միայն կառուցելը և բացելը չէ։ Այս քարերը կմնան լոբ քարեր, եթե ձեր աղոթքով չսրբագործվեն։ Տաճարը կմնա լոբ քարեղեն կառույց, եթե երբևէ այստեղ ժամերգություն կամ պատարակ չպիտի մատուցվի։ ուրեմն շինարարները չարչարվեցին, բարերարները հոգացին, սրբազանը օծեց, բայց պիտի պահեք դուք եկեղեցին։ Ձեր ներկայությամբ, ձեր աղոթքով և նաև ումանաբան ձեր կենցաղավարությամբ։ Եվ ինչպես սրբազանը ասաց, այո, արդիկի թեմը այն եզակի թեմերից է, որ ավելի շատ գործող եկեղեցներ ունի։ Գրեթե ամեն գյուղում ունենք բացառության մի քանիսը, որ ընթացքի մեջ են և նաև հուսով են կարաստված, որ այն եկեղեցներն են, ովքեր որոնք որ խոնարված են, պիտի գտնեն իրենց բարերարներին։ Հետևաբար կրկին անգամ շնորհակալություն հայտնելով ամենքին, սիրելիներ, մաղթում ենք, որ Աստծո աճը և խաչը ամենքին միշտ պահապան և հովանի լինի։ Որպեսզի դուք ամենքը ձեր հավատքի մեջ ամուր լինեք, որ հակառակ ներկա դարի աշխարհայնապաշտ մթնոլորտին ու սայթաքարերին կարողանաք ձեր հավատքի մեջ ամուր մնաք, պահեք Աստծուն ձեր ներսում, որպեսզի Աստված պահի ձեզ ձեր կյանքի ընթացքում։ Կրկին անգամ շնորհակալություն սրբազան հորը բոլոր բարերարներին, ներկաներին, և թող Աստծու աճը և խաչը միշտ պահապան լինի այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից ամեն։ Շնորհավոր բոլորիս աչքը լույս։ Ավրեք, օրդյան երերուի շնորհացում բոգբույն երկայի խաղաղություն, և դեր Իսուս Եղիցին ձեզ և ընդամենեսյանսը ամեն։ Հաջողություն։